Յոխք։ Եվս մի անգամ յախք։ Հեշթեգ յախք։ Վիկտոր, մտ հեշթեգ հանգստացի։ Ինչ ես ծանր տանում։ Հուգո, ոնց ծանր չտանեմ։ Ով լիներ իմ փոխարեն կգժվեր։ Վիկա, ի՞նչ ա եղել։ Ինստագրամիդ էջն ա ջնջվել։ Չէ, Մաշա, բերանդ խերով բաց։ Չէ՞ որ Ինստագրամը ջնջված լիներ, հիմա հիվանդանոցում կոմայի մեջ պառկած էր լինելու։ Վիկս, բկիս, կարող ա նկարդ քիչ լայք հավաքել։ Չէ, բրո։ Հեսա պատմեմ ինչ ա եղել։ Ուրեմն երեկ քնելուց առաջ հեռախոսս զարյադկա էի դնում, մեկ էլ առավոտ արթնացա, ինչ տենամ։ Լարը լավ չեմ միացրել ու զարյադկա չի ընդունել։ Պատկերացնում եք, հիմա մեջը 5% ա։ Ինչի՞։ Որ հիմա քո ավտոյի ակումուլյատորը 5% լիներ, չէիր գժվելու։ Վիկա, ես հիմա քո ասածից եմ գժվում։ Ստեղ են ասել էլի, ոտքդ վերմակի չափով մեկնի։ Վիկա, բայց էդ լրիվ ուրիշ բան ա նշանակում։ Էդ կապ չունի։ Ես հիմա ջղայնացած եմ։ Չհասկացա, թե ինչ է։ Ավտոյի ակումուլյատորը։ Բկս, ի՞նչ ա եղել, բկս։